Բարև ձեր սիրելի աշակերտներ։ Ձեզ հետ Անուշ Շամիրբեկյանն է եւ այսօր մենք ուսումնասիրենք մեր 마շկը։ Թե դե ինչ, գնացինք։ Այսօրվա դասին մենք կկարողանանք բացատրել, թե ինչ ֆունկցիա է կատարում 마շկը, կարևորել 마շկի դերը մեր կյանքում, կատարել առաջին բուժօգնություն։ Երբever մտածել ես, թե մեր 마շկը ինչ ֆունկցիա է կատարում։ Նախ եւ առաջ ารի սովորենք, որ մաշկը մեր օրգանիզմի հուսալի ապաշտպանն է։ ารի հասկանանք, թե ինչի՞ց է մեզ պաշտպանում մեր մաշկը։ Հաստատ դու երբևէ անցել ես եւ վնասել ոդքդ կամ ձերքդ։ Երբ անցել ես, հնարավոր է նաեւ որ չես վնասվել, որովհետեւ հարվածը թույլ է եղել եւ մաշկը քեզ պաշտպանել է, որpիսի չվնասվես։ Այսինքն, մաշկը մեզ պաշտպանում է վնասվածքներից։ Մաշկը մեզ պաշտպանում է ցրտից եւ շոգ եղանակից։ Մաշկը մեզ պաշտպանում է հիվանդաբեր մանրէներից։ Պատկերացրու, եթե մենք չունենայինք մաշկ, ապա բոլոր մանրէները միանգամից մեր օրգանիզմ կթափանցեին։ Ինչո՞վ է կարևոր մաշկը։ Հպվելով որևէ առարկայի մենք իմանում ենք։ Առարկան տակ է թե սառը, սուր է թե բութ, հարթ է թե անհարթ։ Այսինքն, ահա սահմանենք՝ 마շկը մեր շոշափելիքի օրգանն է։ Հիմա կարող ենք խոշորացույց վերցնել եւ խոշորացույցով դիտարկել թե ինչպեսին է կո մաշկը։ Դրա մասին պատմիր ընկերոջդ կամ ընտանիքի տանդամներից որևէ մեկին։ Այնինչ որ մենք տեսնում ենք սովորական աչքով, խոշորացույցով պատկերը այլ է։ Արի տեսնենք թե ինչ ֆունկցիա է կատարում մեր մաշկը։ Մաշ կարտադրում է ճարբ, որի միջոցով այն մնում է առացական եւ փափուկ։ Մաշ կարտադրում է քրտինգ, որը շատ օկտակար է։ Շոկ եղանակին կամ ֆիզիկական աշխատանք կատարելիս մաշկը քրտնում է, քրտինգը գոլորշիանում է մաշկից եւ մարթում արմինը հովանում է։ Մաշկը կարող է վնասվել տարբեր պատճառներով, եւ նմանատիպ դեպքերում մենք պետք է իմանանք թե ինչպես բարվել։ Եկեք թվարկենք դրանցից մեխանիզմը։ Սրանք այն դեպքերն են, որոնց հնարավոր է տնային պայմաններում եւ շատ արագ լույզում տալ։ Եկեք տեսնենք առաջին բուժողությունը նման վնասվածքների դեպքում ինչպես է արվում։ Եթե կտրելես մատդ Ձերքը դեր բարձրացրու, որ արյունը շուտ կտրվի։ Եվ կապիր որևէ կտորով, անպայման որ կտորը լինի մաքուր։ Կտրված մասով հողին մի դիպչիր, այն կարող է բորբոքվել, որովհետև հողից կարող են մանրէներ անցնել माशկի մեջ։ Հիշում ես, չէ՞, ես ասել էի, որ माशկը մեզ պաշտպանում է մանրէներից։ Եթե քես կծել է մեղուն կամ միշա մեղուն, խոճապի մի մատնվիր։ Հանիր խայթը դիհ սառը ջրով կամ կերակրի սոդայով թրջոց։ Եթե դուք ընկերներով խաղում եք, ընկել ես, վնասել ես ձեռքդ կամ ոտքդ, խոճապի նորից պետք չէ մատնել։ Այս դեպքում վնասված մասը պահիր սառը ջրի տակ կամ դիհ սառը թրջոց, որཔիսի կապտուկներ եւ ուրացություն չառաջանա։ Բոլորիս ոդքերն էլ զմրանս սառել են։ Իսկ ի՞նչ անել այդ դեպքում վազիր ցածկիր, թրջկոտիր, աշխատի շատ շարժվել, ինչեւ հասնես տուն։ Դե եկեք ստուգենք մեր գիտելիքները։ Եթե կծել է մեղուն կամ իշյա մեղուն։ Խայթը չհանել, դնել սառը թրջոց։ Չէ, այսպես չենք անում։ Խայթը հանում ենք, դնում ենք սառը թրջոց, ջրով կամ սոդայով։ Անկելես վնասելես ձերքդ կամ ոդկդ։ Սեղմիր ցավող տեղը։ Ոչ, երբեք չսեղմեք ցավող տեղը։ Վնասված մասը պահիր սառը ջրի տակ կամ դիր սառը թրճոց։ Կես պետք է նայev իմանալ թե ինչպես ոգնել ընկերոջը դ կամ որևէ մեկին, ով ունի քո օգնության կարիքը, եթե հանկարծ վնասվել է։ Ոչ մեծ վերքերի դեպքում անրաժեշտ է վերքը լվանալ մաքուր ջրով, վերքի շուրջը քսել յոդի լուծույթ, որը սպանում է մարերները եւ թույլ չի տալիս թափանցել վերքի մեջ։ Վերքը անպայման կապել մաքուր վիրակապով։ Եթե վաշկը ճզմվել է, իսկ այդպիսի դեպքերը հաճախ են լինում, օրինակ՝ թողնում եք ինչ-որ գործիքի տակ։ Պետք է ցavող mass-ի վրա դնել ձերքի տակ եղած որևէ սառը բան, օրինակ սառը թրջուց կամ սառույց։ Այրվացքի դեպքում, երեխաներ պետք է հեռու մնալ կրակից, բայց ամեն դեպքում, եթե տակ ջուր կամ որևէ բան է թափել ձեր մաշկին կամ վառվել է այն, պետք է այրված mass-ը պահել հոսող ջրի տակ կամ այրվացքի վրա լցնել մեծ քանակությամբ սառը ջուր։ Եկեք տեսնենք, թե ինչ պետք է անել ծրտահարման դեպքում։ Եթե ծրտահարվել է ձեր ընկերոջ կամ տան անդամներից որևէ մեկի ոդքերը, ապա նախ անհանգաժեշտ է։ Աստիճանաբար տակհասնել ծրտահարված մասը, ճորացնել փափուկ գործվածքով։ Անպայման պետք է ծրտահարված մասը շատ դանդաղ փորցել, ճորացնել։ Պետք չէ միանգամից ու կոպիտ ճորացնել, որովհետև այն ցավ կպատճառի։ Արի է սկսի մի խաղ խաղանք։ Հարցրու ընտանիքիդ անդամներին, թե ինչ պետք է անել, երբ վնասվել է ընկերոջը зерքը։ Նրանց լսելուց հետո՝ Պատմիր կո սովորածը։ Փորձիր այն կատարել տան անդամներից որևէ մեկի հետ եւ նրան ցույց տուր առաջին օկնություն։ Անպայման քո կատարածով քિસ્վիր ընկերներիդ հետ եւ առաջարկիր նրանց հետ էլ կատարել այս խաղը տե՛ն դե սիրելի աշակերտներ առողջ եղեք եւ մի մոռացեք որ առաջին օգնության դեպքում շատ անրաժեշտ է հետեվել ճիշտ կանոններին իսկ ճիշտ կանոնները մենք արդեն սովորեցինք շնորհակալություն